Ես կարեկցանքի բուրվարում ոսկե խանձել եմ ցայլքն ու ամոթն աշխարհի։ Հղի է օրը գութ աղաչանքի եւ առաջանքի երկունքից ցավի։ Մարդագազանի խիղճը դարձել է անընտել գազան կրկեսում կյանքի։ Ծափերն են հնչում ինքնաձիգերի, ոռնում են մեկտեղ գայլեր ու քամի։ Մեկուսի անցա արցունքի ծովով, նավակ սալեկոց հորձանքին գերի, նազելի չքնաղ, մոխիրս մի օր շաղ կտա սոքնած դեմքին աշխարհի։ Այս գիշեր եկել ես աննկատ, համրաքայլ, քնքշադեմ ու անդարդ, ներկացել, պարզել ես առագաստ և պեղել մի ուրիշ ակնթարդ։ Այս գիշեր խավարն ինձ կարեկցեց, հմայիչ ու շռայլ ես կրկին, ժամանակն ասես շարակցեց նախորդը հաջորդին ու էլի։ Բուրմունքդ տարածվեց այս գիշեր, վայրենի կրքերում արփունքի, ուրկանն եմ ընկել, թանկ հուշեր, այս գիշեր խավարում ու էլի։ Աշխարհը անեհ է այս գիշեր, փետուր է, որ մարմին տշոյում, սաղում են սիրահար ու ստվեր, պատկերներ գիշերի այս ծիրում։ Ու էլի շարունակ ու կրկին հրճվանքում երկուսի մեկուսի, մեկտեղ էլ շարժագիր ու կարկին, չափում ենք դատանում ու գրգիր։ Այս պատկերը կրկնվում է աչքի դանդաղ թարթի նման, քո ժպիտը դեռ թևում է հիշողությամբ բեմի վրա։ Հայացքիդ մեջ քանի գարուն ծլարձակեց սիրո ավյուն, ամեն բողբոջ հույսեր հնչում ծնեց մոլոր հոգիներում։ Քեզով սիրեց խենթի նման եւ ով հիշեցիր տաղերում, անսեր եկել ես, աննման ու մնացել այս տողերում։ Այստեղ հոգի ու սիրտ ունես, կարոտ ունես այս աշխարհիկ, Աստվածուհու ժպիտ ունես հայացքիդ մեջ չնաշխարհիկ։ Եթե մի քիչ անքուն ես, բայց սիրտն ես կերել անվարանի, դարձել եմ ես հեքիաթասաց երազներում սիրահարի, լույս է կաթում մոմի շուրթից, աչքի դանդաղ թարթի նման, չես հեռանում դու իմ գրկից, հեթանոս այս սիրո համար։ Չքնաղ բառեր եմ հնարել հնաբույր քո տեսքին վայել, հայացքիդ դեռ լույս է թառել, վեթ մի մոմ, բայց կիսավեր։ Այս ցավը մեզ հետ, որ հասակ առավ և մնաց անթաղ, մորկաթը շաղեց, հոր միտքը դաղեց, անարյուն ու պաղ, սողունի նման խայթեց, բացահայտ և կամ դավադիր, հոգնեց ու հերքեց, անգամ ուրացավ և մեղք և ոճիր։ Քանի խորշակ է տեսել ու բեկել հողն իմ հայրենի, և ցաքուցրիվ դարձել ենք թիրախ օտար կրքերի, անհաշիվ են Տեր, անմեղ զոհերը, մահ տարաժամի, վկա ես Աստված, անանց հանցանքին մարդագազանի։ Սև ու սպիտակ ոչխարներին այս գայլ կառավարիչ, քանի ուղղորդող ձեռք ու ձեռագիր ծնվեց խավարից, հատուցման ժամը ինչքան մոտենում, վայրահաճն անոնց ահագնանում է, երկյուղով լցնում ախոր հարթանոց, հայի զինավար տեսակը մի օր ոտքի կկանգնի,
որ կենաց մահու կռիվը փոխի գոյատևության, ցեղասպան թուրքի ձեռքն ու կերսուրը պիտի կտրվի, որ իր կույր աչքով անվերջ խարխափի օրանում չարի։ Այսպես հավատա, էլ անկարող եմ ուզմունքս խեղդել, հուսաբեկ նաև իմ անշուք տեսքից երկինքն է մտնել, ամթափանց մի ձայն բեկվում է անվերջ ուղեղիս ծիրում, անհրաժեշտաբար ես ինձ ատում եմ և չեմ զարմանում, ինչպես անարյուն մի ողորմելի արյունն եմ ատում, դահիճ իր գործած ոճիրի ահից իմ մահն եմ ատում, և ոչ թե այլոց, որոնց մորթում են այնպես անվարան, առանց խղճխայտ, աչքս էլ չեմ թարթում, սպանում անձայն, և երբ ցածրաձայն մեղքերս եմ քավում աղոթքը շուրթիս, անուսությունից սիրահետում եմ կառափնարանին, սակայն այդ դերը առանց կատարյալ բեմական խոսքի ես բոլորից լավ ոնց եմ խաղում, ոնց եմ հանդգնում։ Անհաստատ մտա հորձանքը կյանքի, կույր էի, սուզված ծով կարեկցանքի, անհրապույր ու անթափանց խորքում, այդ շրջադարձից այլ բան չեմ հիշում, սերս դարձել է գտնված երաս, ցանկություններիս խորքում հարավազ, ամեն վայրկյանի թրթիռն եմ զգում, խոսքով վանում եմ, սրտով անրջում, վանում եմ ներսիս երկյուղն անարի, ձեռքն եմ համբուրում սիրո քնարի, ուրկան եմ հյուսել բառից բազմաձայն, տաղերիս համար այնպես այլազան։ Անձրև է գալիս, գոլորշին եմ ես ջերմացած օղի, որոտ է, կայծակ, ծառ եմ չորացած, այնպես միայնակ կրակի ճարակ, տրոհվել եմ ես բյուր փաթիլների, իջնում եմ անտես, որ այս հեքիաթի ավարտին բարի, ցած ընկնեմ դեռ տաք, երեք երազանք։ Անձրևամաղ գիշերում դող, հեծկլտոցն է երազներից, հարս գեղանի, քո գրկում թող ճրակ վառեմ լույսու մութի, ստվերի մեջ ձեռք երկարեմ, հազրածառ, բայց խազագետ, զույգ ձայնանիշներդ քնարեմ, ճրաքազարդ իմ դիցուհի, և հալածեմ շուրթերդ ջերմ, համբույր փնջեմ ու հառաչեմ, ճաքճքվել են շուրթերդ, տես, ու վերածվել անապատի, կանոնավոր ու քարանիստ, բուրգեր գտնեմ, կաթնաշաղախ, տեսնես, ախ ով է արարել մարմինը այս բազմաճանաչ, երբ կոնական հատույթներիդ սկզնակետ թե միջնակետ, հազար գծով էլ ախ հատեմ, մնում է նույն հաճախազարկն, որ սիրտ բառով են զարդարել։ Անտաղան դուրերիս շփոթում մի անայդ օրձանքում ծածանիր, հոգեմաշամոթի այս ծիրում ինձ այսպես պարզապես ծանիր, անտես ես, տեսիլք ես, դու չկաս, երազ ես, ցնորք ես անհաս, կործանիչ օրերում այս անշուք, խաշամ ես, աշուն ես, ցրտաշունչ, ով է այս սիրահար անհոգին, պատնեշված իր սիրո հորձանքում, հեռու է աշխարհի որ եզրին,
Գուցե դու ինձ ասես, իմ սիրուն, ով ես դու, որ ափին հեռավոր, էլ չկաս ուշերում այն անդարձ, դու անցար սահմանը կամավոր, որտեղից էլ չկա վերադարձ։ Աշխարհ ընկավ հայտնության ծիրից, երանությունից ոչինչ չմնաց։ Անսովորն անգամ հոգնած ամենքից մատնանշում է կեղծիքը անանց։ Իմ մեջ բացակա, քո մեջ ներկա եմ։ Եթե սիրում ես ինձ անմնացորդ, ով եմ ես եղել, երբ որ հոգնել եմ, երազի թևին մնաց մի ակորդ, երկրաչափ չեղա, որ քեզ կառուցեմ կորերի չքնաղ մի բազմությունից, այնպես ուզում եմ զարմանք հարուցեմ, գուցե տարբերվեմ, բայց անմրցակից։ Գրչակից եղբայր, աչք տես սրատես, ապրումիդ մասին գրի աներեր, կլռես անդարձ մի օր պարզապես, սակայն կմնաս սրտերում ավեր։ Աշխարհն իր պտույտը հայր մեր, հայացքիս ծիրում ավարտեց, փակում եմ աչքերս այս գիշեր, և տրվում հուշերի սաներեր։ Գարուն էլ անխոս հեռացավ, երկինքը աղի այս գիշեր, մահնին ցամրաքայլ մոտեցավ, մերկացավ խավարում մի սուսեր։ Մի գարուն ինձանից պակասեց, այս ցավն էլ, որ հոգիս ակոսեց, ծխում եմ, հոգնել եմ ու անսեր, մոխիրս եմ շաղ տալիս այս գիշեր։ Այգի հետ թե ապրեմ հավասար, կմեռնեմ խավարում այս գիշեր, իմ ուշեր, թանկագին ու անշար, աչք փակեմ, թե խոցվեմ անսուսեր։ Արձակ դաշտ է, անհունի լուսանցքում կորած, ասես հարճ մի հերարձակ, սիրտը երկյուղած, և աշունը ընկելցած կարոտի ծիրից, ես շոյում եմ նրա մերկ կոնքերը նորից, մշուշն անգամ թափանցիկ անտես սիրահար, առաջնության այս դափնին ինձ է վստահել, մի ուրույ է, մի աղջիկ, ձիացանք համար, որ հպվել է իմ լանջին, այսպես անրջել։ Այս աշխարհը թեև խենթ, բայց զարմանալի, իր պտույտը Աստծո շուրջ արել է էլի, ինձնից առաջ սեր չարած, քանի տարաբախտ, էսքիզներ են մնացել աշնան շորթից կախ։ Բարև սիրելիս, բարի առավոտ, երբ կիսես օրդ, քեզ բարի կեսօր, երեկոն իջնի քաղաքիդ վրա, բարի երեկո, աստղերը ցրես երկնակամարիտ ամբողջ եզերքով, բարի կես գիշեր և բարի գիշեր, խորհրդավոր ու սիրառատ ուշեր, մերկ մարմինների ալեբախություն, համաչափ, դանդաղ, դանդաղ մարող հևք ու մի նորաթուխ երջանկություն, որ սերն է սակայն։ Բարև սիրելիս, բարի առավոտ,
երբ կիսես օրդ քեզ բարի կեսօր, երեկոն իջնի քաղաքիդ վրա բարի երեկո, աստղերը ցրես երկնակամարիդ ամբողջ եզերքով, բարի քեզ գիշեր և բարի գիշեր, խորհրդավոր ու սիրառատ հուշեր, մերկ մարմինների արեբախություն, համաչափ, դանդաղ մարող հևք ու մի նորաթուխ երջանկություն, որ սերն է սակայն։ Գինետուն, իմ հույսի գինետուն, մի աղջիկ պարում է եթերում, ցանկասեր մի հայացք անկյունից ունցել է մարմինն այդ խմորից, փարփվում է հուզմունքն այս չքնաղ, մոռացումը դարձել է իշխող, անսովոր սիրախաղ, ինքն իրեն անվերջ կրկնող, գինին այս հրաշք բուրմունքից կաթում է աղջկա հմայքից, երազի այս շրջանն էլ լրեց աննման կուսական բեմելից։ Ես վաղն էլ կգամ գինետուն, գտնելու երազանք ու սեր, մի ժպիտ մոռացված եզերքում, իմ աքու հեռավոր անկյունում։